Դուք Ռուսաստանի կարևորությունը Հայաստանի անվտանգության հետ կապված շատ ընդգծեցիք։ Ինչ է ասում իշխանությունը։ Ասում է Ռուսաստանը Հայաստանում հիբրիդային պատերազմ է սկսել։ Ասում է, որ Ռուսաստանը մեզ մենակ է թողել Ադրբեջանի հետ ագրեսիայի դեմ։ Ավելին, ասում է, երբ որ մենք հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ կապված հարցեր ենք նրանք ու միջնորդի հետ կապված, մեզ հակադարձում են, արդյոք Ռուսաստանը չեզոք միջնորդ է, ընդգծելով, որ դա ավելի շատ Ադրբեջանի ձեռնտու տարբերակ է, որովհետև Ռուսաստանը կարող է Ադրբեջանի դիրքերից հանդես գալ։ Եթե Հայաստանում այսպիսի ընկալում կա Ռուսաստանի հետ կապված, երբ որ ասում եք հարաբերություններ վերականգնել, ինչպես եք պատկերացնում այդ հարաբերությունների ստեղծումը, այսինքն երբ որ Ռուսաստանը իմիջիալոց հիշեցնեմ վերջերս ազգային ժողովի նախագահ ասում էր, որ նոյեմբերի 9-ին նա Ռուսաստանում էր եւ գնացել էր ընկել էր նրանց ոտքերը, որպեսզի կանգնեցնեն պատերազմ, բայց չկանգնեցրին։ Այսինքն երբ որ կա այս ամեն ինչը, այս ամեն ինչով հանդերձ դուք ինչպես եք պատկերացնում այդ հարաբերությունների վերակառուցումը, այսինքն արդյոք Ռուսաստանը այս ամենից հետո նախ այնպես կվերաբերվի Հայաստան, ինչպես դուք եք նշում, եւ արդյոք Հայաստանում նաեւ հանրության տեսանկյունից կլինեն արդեն այնպիսի տրամադրություններ, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները ավելի առաջնային կհամարվեն, քան օրինակ ինչպես Եվրոպայի հետ կապված։ Դուք սկսել եք մի թեզից, որպես դա ճշմարտություն, ասում եք Ռուսաստանը մեզ չպաշտպան է, չպահում եմ իշխանությանը տեսակետները։ Ուրեմն իշխանության թեզը, այսպես կոպիտ ասած, եւ այդ սխալ թեզի վրա արդեն կառուցվում է հարց։ Սա շատ բարձ հնարք եմ ես տեսնում սրա մեջ։ Այդ ոնց եղավ, որ Ռուսաստանը 91 թվից մինչև 23 թիվը կամ 23 թիվը որպես գործընկեր լավներ, հետո հանկարծ վատաց։ Ես այդպիսի պրետենզիա 10 տարի նախագահ եմ եղել, ես չեմ կարող այդպիսի պրետենզիա։ Ինչ լուրջ հարց եղել է, մենք քննարկել ենք եւ ամեն մեկը իր մասով 100%-ով կատարել ենք։ Նաեւ մեր անվտանգային հարցերի հետ կապված։ Բայց հիմնական սպառազինության ծավալը եւ այլ չեմ ուզում նույնիսկ դրա մեջ մտնել։ Ինչ պայմանավորում ենք 100%-ով արվում։ Հիմա ես ինչ փոխվեց մի օրում, ֆի փոխվեց։ Կամ 20 թվականի պատերազմը ով էր կանացրել։ Հասկանաք ում միջնորդություն է։ Ես գիտեմ ինչ դժվարությամբ են դա արվել։ Հոկտեմբերի 18-ին 20 թվականին ով էր առաջարկել, ով էր կաղնեցնում, մենք հրաժարվեցինք, չէ՞։ Մենք շատ հստակ մեր Հայաստանի վարչապետը ասեց չէ կկռվենք, չենք կա։ Որ իրեն դավաճան չասի։ Դա էլ են գցում ռուսի գրպանը։ Դե լավ, հերիք ենք։ Այդ աստիճանի մենք բան չպետք է այդ մանիպուլյացիա ենթարկվելու ուղղակի ոչ արդար է։ Ну, բացի արդարությունից միգուցե քաղաքականության մեջ արդարություն բառը այդքան լավ չի, բայց ոչ արդար է, ոչ էլ համապատասխանում է իրականությանը։ Խի ամեն ինչը փոխվեց։ Որովհետև մենք համարել ենք, որ Ռուսաստանը 2000 խաղապահուն է Ղարաբաղում, այն դու, այն Ղարաբաղը, այն Ադրբեջանը։ Գնացեք իրար ոնց ուզում եք պայմանավորենք, ես ձեռքերս լվանում եմ, ես ստանում եմ աշխարհաքաղաքական խաղերի ազատություն, ինչ ուզում անում եմ։ То есть սա չի կարող անհետևանք չլինի։ Ռուսաստանն էլ այդ պարագայում պետք է մտածի։ Այս Հայաստանը ոնց որ ուրիշ տեղ է գնում, մեր գործընկերը չի, մենք փորձենք Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները ավելի խորացնենք, որ այս տարածաշրջանում մեր ներկայությունը չկորցնենք։ Շատ բնական, այսպես ասենք, ազգային իրենց պետական շահերից բխող քայլերն անում։ Մեզ դուր չի գալիս։ Մենք էմոցիոնալ սկսում ենք բանանալ։ Մենք ինքներս մեզ չենք նայում, ասում ենք լավ։ Պատճառը հետևանքային կապը ո՞րն է։ Սկզբից ինչ ա եղել, հետո ինչ ա եղել։ Հիմա ստեղ ավելի շատ ոչ թե ճշմարտության հարց, ավելի շատ իրենք կեղծ թեզ են առաջ բերում եւ ամբողջ քարոզչա մեքենան փորձում են այդ ուղղությամբ աշխատացնել։ Հիմնական նպատակը Ռուսաստանի նկատմամբ սերմանել անվստահություն։ Հակառուսական տրամադրություններ զարգացնել այստեղ։ Հիմա դա ում է պետք այսօր։
Մենք տեսնում ենք, չէ՞, որ աշխարհում մեկ փորձում են դա անել ու հաջողության չեն հասնում։ Դե ասում են ՀԱՊԿ չեկավ մեզ օգնության, Ռուսաստանը դիրքորոշում չհայտնեց, որ օկուպացրեցին մեր տարածքները։ Այ ՀԱՊԿ-ի նկատմամբ ես վերաբերմունքը նաև հրապարակային է ասել։ ՀԱՊԿ-ի երկրների հետ, բոլորի հետ Ադրբեջանի հարաբերությունները ավելի լավն են, քան Հայաստան։ ՀԱՊԿ-ով չի, որ մենք պետք է այդ հարցը լուծեինք։ Մենք հայ-ռուսական հարաբերությունների շնորհիվ պետք է այդ հարցերի լուծումը տայինք։ Էստոնիայից այսօր շատ խոսացինք, Էստոնիան 1 միլիոնանոց երկիր է, 1 միլիոն 200,000։ ՆԱՏՕ-ի անդամ։ Այդ բարձ չէ, որ ՆԱՏՕ-ի ողնաշարը Միացյալ Նահանգներն է։ Ուղղակի ողնաշարն է։ Եվ եթե անվտանգային հարց է կա, Էստոնիան չի գնում Լատվիայի հետ քննարկի կամ ֆինների հետ։ Էստոնիան այդ հարցը պետք է քննարկի Միացյալ Նահանգների հետ։ Եվ որոշիչ ձայնը եւ ասած որոշումը կայացնող լինի այո Միացյալ Նահանգները։ Հիմա իբ ՀԱՊԿ եք ասում, ասած մի անգամից այդ Լուկաշենկոյի պատկերն են կապվում ՀԱՊԿ-ի հետ, ՀԱՊԿ-ը մեզ չօգնեց։ Դու ՀԱՊԿ-ի ողնաշար երկրի հետ դու այդ հարաբերությունները փչացնում ես, հետո ասում ես ՀԱՊԿ-ը չօգնեց։ Ախիտ դեպ։ Դու ինքդ ասում ես սարի համար ես չեմ կռվելու։ Դեպքը պատահեց այդ սահմանի վերաբերյալ, ասում ես ՀԱՊԿ-ը ինձ չօգնեց։ ՀԱՊԿ-ը օգնելու համար ամենանդեպս պրոցեդուրա պետք է լիներ եւ 1-2 ամիս պիտի տևեր։ Հիմա դու պիտի մի 2 ամիս կռվեիր, որ նույնիսկ այդ սա պրոցեդուրայով հասնեին ինչ-որ մի բան անել։ Դու եթե քո հողի համար չես կռվում, ոչ մեկը քո համար չի կռվել։ Պատճառները առաջերտին պետք է փնտրել այս Տապան Քոչարյան, Ռուսաստանը որևէ կերպ այս ամբողջ իրավիճակում մեղքի բաժին չունի։ Մեղքի բաժին գիտեք, երևի կարող է Ռուսաստանը ինչ ասել։ Ասել դե լավ, ընդ ինչ որ հիմարություններ են անում, օրինակ իշխանությունները։ Բայց քանի որ հայ ժողովուրդը մեր բարեկամ ժողովուրդն է, արի այդ հիմարություններին չնայեք, մենք ինչ որ մի բան անենք։ Մենք սա ենք ակնկալում Ռուսաստանից։ Միջպետական հարաբերությունները այդպես չեն աշխատում Ռուսաստանում։ Չեն աշխատում այդպես։ Մենք ասած նեղված ինչ որ կողմի բան ենք, կեցվածք ենք ընդունել, միջդեռ այդ նեղված կողմի կեցվածքը պետք է ընդունել Ռուսաստանը։ Պրահայի ստորագրած փաստաթղթից հետո։ Որտեւ միջնորդական դերը Ռուսաստանի զորացրել ենք։ Զորացրել ենք, հետո ասում ենք, արի դու ոչ թե միջնորդ եղիր։ Դու ես զորացնում եմ քո միջնորդական դերը, բայց դու միջնորդ եղիր Ղարաբաղի հարցով Ղարաբաղի ու Ադրբեջանի միջև։ Այդի մանդատ Ռուսաստանը չունի։ Ժամանակին յակի մանդատը ուրիշ մանդատ։ Հիմա այդքանը պետք է բացատրել, պետք է մարդկանց հետ խոսել։